Հարգելի հայրենակիցներ, գյուղատնտեսության ոլորտում գրանցվել են վերջին 10 տարիների ամենացածր ցուցանիշները, եւ հետեւաբար շատ կարեւոր է, որպեսզի այս իրավիճակը Հայաստանը դարձնում է ավելի խոցելի արտաքին շոկերի նկատմամբ։ Գյուղատնտեսությունը հարյուրավոր բնակավայրերում նաև սոցիալական խնդիր է լուծում եւ հազարավոր տնտեսությունների համար զբաղվածության խնդիր է լուծում։ Հետևաբար հարց է առաջանում մեր բազմաթիվ հայրենակիցներ, ովքեր ապրում են բնակավայրերում, իրականում ունեն լուրջ խնդիրներ եւ այո, այս դեպքում նախարարության գոյությունը շատ կարեւոր է ամբողջական արժեշղթան գործարկելու համար։ Եւ այս իմաստով ոչ թե պետք է բացառապես բովանդակային տեսանկյունից քննարկել, թե վիճակագրության տեսանկյունից որքանով է արդյունավետ, այլ նաև մեր հայրենակիցների կյանքում ինչ է փոխվում։ Մենք մեր նախընտրական քարոզարշավի ընթացքում այցելելով տուն առ տուն բոլոր բնակավայրերը պետք է արձանագրենք, որ չի եղել այդպիսի մի բնակավայր, որտեղ մեր հայրենակիցները նախարարության աջակցության կարիքի մասին չբարձրաձայնեն։ Հետևաբար, ինչպես միշտ, մենք ոչ թե պետք է առաջնորդվենք վիճակագրության եւ թվերով, այլ պետք է առաջնորդվենք նրանով, թե ինչպես ենք փոխում մեր հայրենակիցների բարեկեցությունը։ Ես այս իմաստով ուզում եմ ասել, որ միանշանակ է, որ Հայաստանի Հանրապետությունում շատ կարևոր է ունենալ գյուղատնտեսություն, որպեսզի այսպիսի աղետալի իրավիճակ չունենանք թվերով եւ փաստերով։